Բարի երեկո։ Եվ այսպես, Գալիք նախագահական ընտրություններին չմասնակցելու մասին հայտարարություն են տարածել ևս երկու ընդդիմադիր ուժեր՝ Հայ ազգային կոնգրեսն ու Հայ հեղափոխական դաշնակցությունը։ Արդեն իսկ առաջադրված տեկնացուների ցանկն աչքի առաջ ունենալով, ընտրությունների արդյունքները կարծեք թե կանխորոշված են դառնում։ Ընտրություններին չմասնակցող քաղաքական ուժերի մեծամասնությունը որպես հիմնավորում նշում են, թե անիմաստ է, թե իշխանությունը սարսափելի ավերածություններ է գործել քաղաքական դաշտում, որ կեղծել են ընտրություններն ու էլի կեղծելու են եւ այլն։ Եթե այդպես է, ապա արդյոք դա նշանակում է, որ քաղաքական ընդդիմությունն այլևս երբեք չի մասնակցելու ընտրություններին, ու եթե այդպես է, ապա ում են պետք քաղաքական այդ կարուսները, քանի որ ըստ դրամաբանության քաղաքական պայքարի մեջ պետք է մտնել հենց պայքարելու համար։ Հակառակ պարագայում, եթե քաղաքական դաշտում ամեն ինչ նորմալ լիներ, եթե ընտրություններն ասնեին Շուշանիկ պանսիոնատի առավոտյան նախաճաշի նման, ու բոլորը քաղաքական դաշտում իրար հետ շփվեին բացառապես կլոր օյերով ու դուքով, ապա տատս էլ, եթե ողջ լիներ, կարաչադրվեր։ Մի տեսակ լուրջ չի ստացվում պայմանները ստեղծեք, հնարավորինս հարմարոտ պայմաններ ջակուզիով բանով կամ մասնակցեն։ Компот. Компот. Իսկ իրականում իշխանությունը մեղադրելու փոխարեն շատ ավելի ազնիվ կլիներ ասել, որ քաղաքական այդ ուժերն իրենք են իրենց այսպիսի դրության մեջ դրել։ Օրինակ, երբ տարբեր գործիչներ ու վերլուծաբաններ Հայ ազգային կոնգրեսին մեղադրում էին այն բանը, որ քաղաքական այդ կառույցը ներքին ժողովրդավարության առումով խնդիրներ ունի, որ որոշումներն այնտեղ կայացնում է բացառապես Լևոն Տեր-Պետրոսյանն ու միանձնյա, կոնգրեսից նման բան ասողներին ինչ անուն ասես, որ չէին կպցնում, համոզելով, թե նման բան չկա, որ կոնգրեսը ամենաժողովրդավար կառույցն է եւ այլն։ Արդյոք ժամանակը չէ խոստովանելու համար, որ մեղմ ասած ճիշտ չէին ասում, քանի որ կոնգրեսի եւ որևէ անդամ մինչեւ վերջին պահ գաղափար անգամ չուներ, թե ինչ որոշում է կայացնելու քաղաքական իրենց թիմի առաջնորդ Լևոն Տեր-Պետրոսյանը կապված ընտրություններին մասնակցելու հետ։ Թե որքանով նման պատկերը կարող է ժողովրդավարական համարվել, թողնում եմ կոնգրեսի դեմքերի խղճին, բայց նաեւ համոզված եմ, որ պետք է ազնիվ լինեն սեփական համակիրների հանդեպ ու չխափել նրանց։ Այս ընտրություններին քաղաքական այդ ուժը չի մասնակցելու ոչ մի ձևաչափով, ոչ մի տեխնացու չի առաջադրում եւ որևէ այլ տեխնացու չի սատարում։ Իսկ ում պետք է ընտրեն տասնյակ, եթե ոչ 100 հազարավոր այն մարդիկ, ովքեր հավատացել են այդ ուժին, գնացել նրա յետևից, նաեւ այն մարդիկ, ովքեր 2008-ի ողբերգական իրադարձություններից հետո հանուն իրենց գաղափարների, զրկանքներ են կրել, բանտարկվել են, աշխատանք են կորցրել եւ այլն։ Ինչ են անելու այդ մարդիկ, որ անցնող այս մի քանի տարիները նվիրաբերել են մի գաղափարի, որն այսօր բարյաջող կերպով թաղվում է քաղաքական կոնյուկտուրայի որոշ դեմքերի անձնական ինչ-ինչ խնդիրների պատճառով։ Այս վիճակը, երբ քաղաքական դաշտը փաստացի ոչինչ չի կարողանում առաջարկել որպես գործող նախագահային մրցակից, նաև օրինաչափ է։ Խնդիրը քաղաքական ուժերում անձի գործոնի գերկարևորությունն է։ Իհարկե հրաշալի է, երբ քաղաքական ուժն ունենում է լիդեր, որի շուրջ բոլորը համախմբվում են, բայց երբ նա վերածվում է լիդերի, որը սեփական հայեցողությամբ է որոշում ինչպես եւ ուր պետք է շարժվի կուսակցությունը, միանձնյա որոշում ներկայացնում, առանց կուսակցական գործընկերների հետ քննարկելու եւ վերածվում է ոչ թե կուսակցական լիդերի, այլ փոքրիկ բռնապետի քաղաքական կառույցում, դա ինչպես տեսնում ենք, ոչ մի լավ բանի չի հանգեցնում, քանի որ ինչ որ պահի լիդերը կարող է եւ հրաժարվել պայքարից, եւ իր թիմը իր համար անսպասելի կհայտնաբերի, որ հայտնվել է անելանելի մի դրության մեջ, երբ պարտվել է առանց պայքարելու ընդամենը մեկ որոշման պատճառով, ու կստացվի, որ մեծ քանակությամբ մարդիկ տևական ժամանակ գնացել են մեկ ուրիշ մարդու հետևից, իրենց նվիրելով ինչ-որ կոնկրետ գաղափարի, իսկ այդ մարդն ինչ-որ պահի ուղղակի հրաժարվել է այդ գաղափարից եւ ամեն ինչ դրանով վերջացել գնացել է։ Я бежал 3 года, 2 месяца, 14 дней и 16 часов. Тихо, тихо. Он собирается что-то сказать. Я очень устал. Думаю, я отправляюсь домой.
А мы? А нам что делать? Просто вот так я закончил бежать. Արաբելքան համոզված են, որ տեխնացությունը չառաջադրելու այս անհասկանալի միտումը պայմանավորված է նաև պարտված չլինելու կիսագողական մղումներով։ Հասկանում են, որ պարտվել են օբյեկտիվ ու սուբյեկտիվ պատճառներով ու չեն առաջադրվում։ Եթե չես առաջադրվում, չես էլ պարտվի ու ոչ ոք չի կարողանա վաղը ասել, թե դու պարտված տեխնացու ես։ Այսպես շատ ավելի հարմար է հայտարարել, թե իշխանությունները միևնույն է կեղծելու են ընտրությունները ու չառաջադրվել։ Ասել, թե մենք կողքից այսպես թեթևի մեջ կհետևենք ու եթե ինչ-որ բան, ապա մենք էլ ձեռքի հետ ինչ-որ կերպ մի գուցե ամենայն հավանականությամբ ինչ-որ պահի, ինչ-որ տեղ կասենք կամ կանենք էլի երևի։ Մինչդեռ հին ժողովրդական խոսքն ասում է, կռվից հետո բռնցքներ թափտալը եսիմ արդյունավետ է, որ համ էլ այս ֆոնին ընտրություն կեղծելու իմաստը առողջ եղեք։